Պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն զորամասերից մեկի զինծառայող ավագ լեյտենանտ Արթուր Բորիսի Դավիթյանն առանց վերադաս հրամանատարության թույլտվության դուրս է եկել մշտական տեղակայման վայրից, ինչից որոշ ժամանակ անց նրա հետ կապը կորել է։ Նախնական տեղեկություններով Դավիթյանը վատ տեսանելիության պայմաններում մոլորվել է տեղանքում և հայտնվել ադրբեջանական կողմում։ Անմիջապես մեկնարկել են որոնողափր կարարական աշխատանքներ, ռուսական կողմի միջնորդությամբ քայլեր են ձեռնարկվում զինծառայողի ադրբեջանական կողմում հայտնվել է հաստատելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի արտահերթ նիստին, որն անցկացվել է տեսակապի միջոցով։ Նիստին մասնակցել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների առաջնորդները, որոնք քննարկել են ՀԱՊԿ պատասխանատվության գոտում անվտանգության ապահովումը Աֆղանստանում ստեղծված իրավիճակին առնչվող հարցեր։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում շարունակվում է 3 զինծառայողների սպանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Պարզվել են դեպքի կարևոր նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, տվյալներ են ձեռք բերվել ևս 1 ժամկետային զինծառայողի դիրքի ավակի դեպքին առնչություն ունենալու վերաբերյալ։ Վերջինը ձերբակալվել է ապօրինաբար դիտավորությամբ զինծառայողներին կյանքի զրկելուն դրդելու և ծառայակցի նկատմամբ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ կատարելու կասկածանքով։ Իզմիրլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանը կրկին կկալանավորվի։ Վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Ռուբիկ Մխիթարյանի նախագահությամբ բավարարել է Արմեն Չարչյանին գրավի դիմաց ազատ արձակելու մասին որոշման դեմ դատախազության բողոքը, բեկանելով առաջին ազյանի դատարանի որոշումը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հաղորդագրություն է տարածել, տեղեկացնելով, որ նախորդ շաբաթ անձամբ է համոզվել։ Ադրբեջանական զինծառայողների ներկայությունը Սյունիքի համայնքների միջև ճանապարհներին մարդկանց առաջնահերթ կյանքի ու ազատ տեղաշարժման իրավունքների խախտում է։ Արման Թաթոյանի փոխանցմամբ Սյունիքի մարզի կապան տեղ համայնքներ գյուղեր այցերից վերադարձի ժամանակ միջպետական ճանապարհին փորձնական 1-2 րոպեով կանգնել են այն հատվածներում, որտեղ ադրբեջանական զինված ուժերն են տեղակայված։ Կանգնելուն պես ադրբեջանական զինված ծառայողը, նկատելով մեքենաները, անմիջապես մտել է շինություն և ինքնաձիգը ձեռքին դուրս եկել ու այն պարզել իրենց ուղղությամբ։ Սյունիքի մարզի Սիսյան համայնքում լրագրողների հետ զրույցում Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին զբոսաշրջիկներին կոչ է արել այցելել Հայաստան և զմայլվել գեղատեսիլ վայրերով։ Առանձնացնելով Սյունիքի մարզը, դեսպանն ընդգծել է, որ Հայաստանը զբոսաշրջության ոլորտում առաջարկելու շատ բան ունի։ Լին Թրեյսին նշել է, որ անվտանգության հարցերը զբոսաշրջիկները պետք է հաշվի առնեն, սակայն այդ առումով Հայաստանը միակ երկիրը չէ և անվտանգության հարցերը չպետք է խոչընդոտ հանդիսանան Հայաստանի գեղատեսիլ վայրերին ծանոթանալու համար։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն պաշտպանության փոխնախարար Կարեն Բրուտյանի գլխավորած պատվիրակությունը կմասնակցի Բանակ 2021 միջազգային ռազմատեխնիկական ֆորումին, որը տեղի կունենա օգոստոսի 23-ից 28-ը Մոսկվայում։ Պաշտպանության փոխնախարարը կմասնակցի միջազգային ֆորումին և կայցելի ցուցահանդես։ Նա բանակցություններ կվարի ռուսական ռազմատեխնիկական ընկերությունների ղեկավարների հետ։ Ֆուտբոլի Իտալիայի առաջնության մեկնարկային տուրում Հենրիխ Մխիթարյանի Ռոման հյուրընկալել էր Ֆիորենտինային։ Պորտուգալացի Ժոզե Մոուրինյոյի գլխավորած թիմը հաղթանակ է տարել 3-1 հաշվով։ Ասերիայի նոր մրցաշրջանում Ռոմայի առաջին գոլը 26-րդ րոպեին անգլիացի հարձակվող Թեմի Աբրահամի փոխանցումից հետո խփեց Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը։ Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը, մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը և արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը առցանց քննարկում են ունեցել Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության խորհրդարանի Լորդերի պալատի անդամ Բարոնուհի Քերլայն Քոքսի և Մարդասիրական Օգնության Բարեգործական Կազմակերպության անդամների հետ։ Արցախի ներկայացուցիչները շնորհակալություն են հայտնել Բարոնուհի Քոքսին և նրա թիմին Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցում ներդրված ջանքերի համար։ Պարոնուհին իր հանձնարությունն է հայտնել շարունակելու պայքարը ադրբեջանական վայրագությունների և պատերազմական հանցագործությունների վերաբերյալ միջազգային կառույցներին իրազեկելու, Արցախի ժողովրդի ձայնը լսելի դարձնելու, նաև հումանիտար խնդիրների կարգավորմանն աջակցելու հարցում։